Ամենից ճիշտ ընթավայրը ցանկանա տեսնել հեքիաթային։ Նինոս Միդայ քաղաքի բնակիչները իրենց քաղաքը ուզում են տեսնել ծառապատված մաքուր գեղեցիկ շենքերի կառույցներ, բացվեն գործարաններ, լիներ աշխատատեղեր։ Մեր նկարահանող խումբը փորձեց բնակիչներից իմանալ, թե ինչպիսի բարեփոխումներ կցանկանային որ տեղի ունենար մեր շրջանում։ Ես ուզում էի տեսնել որպես դրախտային երկիր։ Իհարկե ծառապատված, իհարկե կանաչապատված, ոչ միայն, այլև բազմաթիվ շենքերով, աշխատատեղերով, որ քաղաքացիները կարողանան աշխատել, բոլորի համար աշխատանք լինելու հնարավորություն լինի։ Դե ամեն ինչով լավ է ուզում տեսնել, իհարկե։ Մաքուր, դա կարևորը մաքրությունն որ մաքուր է ունի, կանաչապատը իհարկե լավ է, ծառը ծաղիկ երբ լավ չի կարողանա։ Ժողովրդինը հաճելի է։ Բաներ զուզենային, ունենային, ամեն ինչ կազմակերպված, գեղեցիկ փողոցները մաքուր, այս փոսերը չլինեին, ծառապատուն ամեն մարդյուրովի պետք է պաշտպանի մաքրությունը, որ ծառը ծաղիկ ամեն ինչ է յուրովի Երևան։ Ինչքան էլ երազես, չգիտեմ կլինի թե չէ բարեփոխումները։ Մաքուր էլի, ախ չելեսնին հետ կանեմ բանը, գործարան էլի, մանգապարտեզը ցարքեն երեխեքին տանին բանենին մեմա բարիատ գալի եթե աշխատանքներ լինա որովհետեւ ժողովուրդը աշխատին գործ ունենան ներոջիկ ստանան որ լավ ապրի այդիկ իրեն հերթին թող ավելի գեղեցիկ գալի քաղաքը թող ծառապատված ալի ծաղիկներա ցանեն ամեն ինչն ալի գեղեցկությունը ենե մարդկանց աշխատանքի տեղը բավարարեին առաջ հերթին երկրորդն է ծաղկապատված լավ է սիրուն է մաքրությունով կարգապահությունով մորալի ծառապատված գեղեցիկ մայթերուն վրա լի ծաղիկներ սիրուն բացվին գործարաններ աշխատատեղեր որ ժողովուրդ աշխատի ապրի